հիվանդներին ուղղակի տանել կալանքի, դա ամենաճիշտ որոշումը չէ։ Ամենայն հարգանք, խոսքի ազատությունը, պատգամավորի կարգավիճակին բնորոշ ցանկացած բան ընդունել է, բայց խնդրում եմ, եթե ցանկություն ունեք պարոն Պողոսյանի նկատմամբ ինչ-որ այլ քաղաքական ակցիա իրականացնել, հա, սա լավագույն ձևաչափը չի։ Լավագույն ձևաչափը չի։ Նվերներն էլ մի վայրկյան, նվերներն էլ պարոն Պողոսյան։ Նվերների հայտարարագրման, նվերների հայտարարագրման հետ կապված էլ մենք ունենք սահմանափակումներ։ Խնդրում եմ, շատ դրա համար շատ էժան նվեր եմ նախընտրել բերել, խնդրում եմ, որպեսզի խնդրում եմ, Տիկին Թովմասյան, չէ, ես բացարձակապես ձեր գործ, Տիկին Թովմասյան, ուրեմն լսեք, ուրեմն ցանկացած հարց, ցանկացած պատասխան։ Ընդ որում կներեք, եթե շատ ավելի անկեղծ լինեմ, բյուջետային հայտի քննարկումն է։ Մենք այսօր շեղվում ենք մի պարզ պատճառով, որ հանրությունը իրավունք ունի տեղեկություն իմանա ամեն ինչի վերաբերյալ, ինչ տեղի է ունենում այս շենքում, այս շենքից դուրս։ Բայց սա չի նշանակում, որ սա պետք է վերածվի իրավապահ համակարգի նկատմամբ ինչ-որ, չգիտեմ, ֆլեշմոբերի։ Սա ես թույլ չեմ տալու։ Դες որ խնդրում եմ, ձեռնաշղթան պահեք, հակառակ դեպքում ես կընդհատեմ նիստը։ Խնդրում եմ։ Պարոն Վարդանյան, ուրեմն ես չեմ սահմանափակում ձեր խոսքը, հարցը ամփոփեք և շարունակեք։ Ահա ես սահմանափակեցի ձեր խոսքի ազատությունը, բայց այնուամենայնիվ ես ուզում եմ ասել, որ մենք խոսում ենք քննչական կոմիտեի գործունեության արդյունավետության մասին, որը ստանալով պետությունից ահռելի միջոցներ, ունի գործունեության այնպիսի բնութագրումներ, որոնք հանրությանը անհանգստացնում են։ Եվ մենք որպես առաջնային մանդատ կրող պատգամավորներ, բնականաբար պիտի բան հնչեցնենք, եթե ոչ պարոն Պողոսյանին։ Տարվա մեջ մի քանի անգամ ունենք հնարավորություն, մի քանի անգամ էլ կհնչեցնենք։ Եվ այս նվերը ես այստեղ կթողնեմ, հուսամ, որ սա հայտարարագրման ենթակա է, էժան է և ձեզ որոշակիորեն ուղղորդի հաջորդ անգամ ցանկացած քաղաքացու կալանավորման միջնորդություն ներկայացնելուց առաջ երկար մտածել, արդյոք սա արժե կալանքի տանել այս քաղաքացուն, որովհետև այնպիսի տպավորություն է մեր երկրում, որ քաղաքացիների կալանավորման մասով քննչական կոմիտեն ակտիվ է միայն այն ժամանակ, երբ որ կա քաղաքական հրահանգ, բայց հանցագործները ազատ ման են գալի։ Հիշում եք, Կոտայքի մարզում 4 ժամում 4 մարդ սպանեցին։ Բայց այդ մարդիկ ո՞նց էին ազատության մեջ։ Շնորհակալություն։ Շնորհակալություն, խնդրեմ, պարոն Պողոսյան։ Տիկին Թովմասյան, արդեն նշեցի, որ ինձ նվեր պետք չի, առավել ևս այդ խաղալիքը, ես դրա իսկական Ինչ վերաբերում է բուն հարցերին, դուք նշեցիք, որ իմ մոտ ՀՄԵԿ-ում հարցազրույցը լավ չի ստացվում։ Իմ կարծիքով լրիվ հակառակն է, շատ լավ է ստացվում, հա, հակառակ պայմաններում ՀՄԵԿ-ի հարցազրույցի հետ կապված ցած ամիսներ շարունակ ցած քննարկումներ տեղի չէր ունենա։ Նայած